Ինչորս հայ բարի ասած եթե նրան ես այդ կամ դու չեմ խաղա այլ կան եմ բացում Free Fire-ում ասեմ 500 ալմազ վերջապես մենք վերադարձանք այո ես այսօր Alex-ը գցեց վիդեո ու ես էլ հիմա գցեմ որտեվ որոշին դատանենք ու վիդեո անենք ու կարող շատ սկսենք էլի խաղեր անենք ու սկիպ ռեյտինգ հիմա մեր ռեյտինգը քիչ է որտեվ նոր ենք քաշել բայց դե Ne, când am venit auto astăzi cu almaz, uzun în porțe în față, mai hanem poschis, scola cnerea, o te tipul să imba aia de duc ce-o cum e cheli, siru na hale nai. Și at cu zai, cam dar este cu lac ce gune este emoțion nai, în siru na este. Buian, buia. Bați, să zic că sunt arcină, mi-a dat chestia în spațe, e spațele marte, închici, bați de. U, ies ima, բացեմ մոտավորապես 20 հատ սրանից ու 10 հատ պահեմ խոսքի հաջորդին բայց եկեք սկզբից բացենք 10 հատ ալմազի եկեք գնաց եվ օրո օրո ա չէ օրո ինչ օրո սիրուն եք ասում ա գիտեն բացում Համարդը ֆուլսից ունես էլի այդ բանի, պլուս մենք էլ կոտը տրիստա այդ շատ լավ է, ով մի հատ դա այդ մեկն է բացենք, որ 10 հատ մնալու։ Լավ, դստը բան չտվեց, իր սալատը մի հատ բացենք, սյո, ու գնաս 10 հատիկ առաջայինի, հետո կբացենք էլի 10 հատիկ։ Կամ չենք բացի, լավ եք, կիս մեկ էլի։ Ավելի պահենք խոսքի ավելի լավ զենք էլի, որտեղ որ ես զենքի քանի չեմ սիրում, բայց դրա համար պրոստո էլի հավարորդցի բացեմ, կարող ատտա մի բան։ Գնաց, լավաց եմ եք կեսի բացենք առաջինը, հետո ես, հետո այսի, լա այսի, գնաց։ Արա, ես շուրջում, կպասենք լավ նանքամից, դե պարզը բանը չտոց լավ հակնինք, որ ես նկա սկինչ ունեմ ուրիշ, հետո, դենանք, գրկենք ստեղ, գնաց, արա, կիսը պացենք, դե պարզեր, մի անգամ էլ պացենք եսի, լավ դե, լավ, այդքան վատ չի, հարկե, պրոստը սկետ կանը չեմ ուզում, դե պարզա, քարտունինով հլվոր չեմ բացում, եկ մետ կանք ստեղ տերանք ինչվա, ինով մի հատիկ ես այնց պրտասենք, որո, իչ թվաս տովեց, ես էմոցյան, առաջին, այսի, ոչ չէ լավ, այսի, գնաց, ժողովուրդս բոմբա սիրում պատիսկին էն է 3D ես ունեն իհարկի սիրում բայց եսի էս 3D չեր էլ իսկ եսի հլնայի կամ բաց հայիր այս ապայքոց ոնց հրնի ուշո հա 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 ես աշե սկինը տկանը չեմ է ուզում դաժոնայան տաշտա չեմ է բաց երևի էլ Ենք ես ինչ հա, ո, ո, ինկու բատ, տարեք բացենք, բացենք, գնաց, հավոլ, լավ, լավ, էրի վաչի, վաչի, դե ինչ ռողորդ, ախ, տիստող է նայնք ինչ հա, հանավ ես պեջի, մենք տես բաստողեցինք էլի, չէ, չէ, պսյո, էկ գնաց, ժողի ջան, ամեն այդը կրքիտ պահը, բացում ենք 10 հատ, գրնած, չեք այն իմ էտ, բասեք ուրան էր մտնենք առակ ստեղ, բրիզի ու այսի, հատա չէ, խի է, մի անգամից եսի տար, կարա չէ մի անգամից եսի տար, էլ չէ հավքենք իրեք հատնանից Ահա չեմ կարող ուզում, գնաց, ժողջան,
Nass. Alo! Mi-am cam metalul ieri! Alo de... Chinați, mihatel. Eșuțiun, alo! Tavoi skin! Închina, măr! Era... Spasic la vesel de aici, Anic. Tavan, esi... Este un canning. Isc mânațață. El cu hat gânaț. Ești inci. Isi de tuțun caiță, hă? Da. Gânaț. Tu, ăla. Gânaț, sunt o mai mare pe dracon. Ce? Ah, stop! Hrnic! Tăzeț! E că deja banta, baște! Ce? Roger, nu zume ei! Gire că ce zume gune mihatic el! E să ani star vor esi unde n-ai! Ca oc și tu vezi, este nu ne muțunii în avaz. Încă gide că ce anem, este muțunii în avel, e amat ne mare gând. Ura! Magazin mătnem! Mătnem, este acolo, ежедневно минус 50 токос. А если и санец хуски карам арнем. Кам, карам мотнем. Мерген. На них стеричка. Стех вообще банчика. Это хочу, если чем не узум. Стех банчика. У, чем он меньше, лев. Игнатики, чёрт, хатики, это санец арнинг. Кинц. Am ce la pe Erika te chiar n-ai ce am am fi mi gift o am azi mână ah i bați ani mi an camit bă la ro n-ai 14 ore unen să 14 ore din baia era ca nu ieri care la fel 14 ore chat la si nu ești în ța ujăgane urona n-ai 5 ore ujăgau plus scara strele u lexa n-am am azi mână mai ce am să si vor că to ca n am pana poți check pot hai te vei inovațem. Ուժով ուրջը մենք սավրակ վարճասնենք վիդյոն, շատ ավշե նորմալ բացում է խավեսի, որտեղ ունեցը պատեք մենք մենք հես դնենք էտի, որտեղ սիրուն է շատ ուզում դնենք ացին, մորացա, սնենք, տրուգոր, չէ, գրանատի, TS. De aici nu apar să vorbesc. Bomba. Ce specie? Sio. De aici. Este link. Mi-e de link din anchele. Merge. Automată. Asta. Sio, rău, ce să merg pe acest link video. Șat ca și bațul meu hav. U, vom să iau un link. E link. Da, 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 տես ես կանեմ, հավորդոքս հարեսը չեմ մանում ոնց, կանեմ ապմ ընտանատ, դե ինչ բարին հաջողություն։